Հարգելի պարոն Փաշինյան, համեցեք նախաբաժնի Վահե Հովանեսյանը։ Շնորհակալություն։ Տիկնակ եւ պարոնայք, քննարկում ենք Հայաստանի Հանրապետության պաշտպանության ժամանակ զինծառայողների կյանքին կամ առողջությանը պատճառած վնաս պատճառված վնասների հատուցման մասին օրենքի նախագիծը, որը հայտնի է 1000 դրամների օրենք շօղրթի շրջանում։ Այս օրենքի նախագիծը քննարկում ենք մի պայմաններում, Երբ հազարավոր զոհված եւ հաստամանդամ հաշման, դարձած ազատամարտիկների եւ զինծառայողների ընտանիքներ գտնվում են սոցիալական ծանր վիճակում։ Քննարկում ենք մի ժամանակաշրջանում, երբ տասնյակ կազմակերպություններ եւ հարյուրավոր անհատներ օգնություն են հավաքում զոհված եւ հաստամանդամ դարձած ազատամարտիկների ընտանիքներին օգնելու համար։ Բայց պետք է դժբախտաբար նշել, որ այդ օկնությունը հաջող հավաքողների սոցիալական վիճակի վրա ավելի դրականացծություն է ունեց ունենում, քան օկնությունների հասցեատերերի։ Հիմա է սա նոր տարի է եւ մենք շուտով կտեսնենք 5 հատ լիմոնադ, 7 հատ լավաշ, 12 հատ բլինչիկ եւ ամեն բլինչիկի համար 5 ռուպեանոց գովազդային ռեպորտաժներ լրատվական տարբեր միջոցներով։ Եվ ահա այս քննարկող նախագծով մենք շանս ենք ստանում դեռ փաստ չի որ այդ շանսը գօկտագործեք։ Մենք շանս ենք ստանում սկսել ռոբլեմի ինստիտուցիոնալ լուծումը, որը հայրենիքի համար պաշտպանության համար զոհված կամ հաշմանդամ դարձած անձանց երեխաներին Կազակի սոցիալ-նախարարությունների ընդհանաններում կամ օլիգարխների դռների տակ օրեր անցկացնելուց։ Վա այսօրնքին նախագծով մենք տեսական շանս ենք ստանում, որ այդ հարցը կլուծենք։ Այսինքն որ սկզբից Աստված Հերուպայի հունվարից է հունվարի 1-ից հետոյի դեպքերի վրա հետո էս կառույցը կկայանա հետադարձ ու ունենա աշխատ, եւ այստեղ խնճում է զորեղ, իսկապես զորեղ փաստարկը, որ իշխանությունը կոռումպացված է, որ իշխանությունը թալանչի է։ Որ իշխանությունը կոռումպացված եւ թալանչի է, այստեղ գոնե ինձ համար որևէ բանավեճ չկա։ Հարցը հետևյալն է, է, որ եթե այս օրենքը չընդունվի հանկարծ, իշխանություն դադարելու է տաղանդի կամ կոռումպացված լինել, կամ հիմա այս պահին մի շափ պատարած այս օրենքը չկար, թող այդ նույն իշխանությունը կոռումպացված եւ տաղանդի չլիներ։ Այսինքն զոհված ինծարայողի Ոսման բաց վճարել չկարողանա, կը չկարողացող երեխային մենք ինչ ենք ասում։ Ասում ենք Բալիկ ջան, քանի որ իշխանությունը талаն չի, քո հայրն էլ մեrcապխելք չի ունեցել, որ գնացել է հայրենիքի համար զոհվել, ուրեմն դու գնա օլիգարխների գովազդային կլիպներում մանեկենություն ես ուտար, կամ օրերդ անցկացրու գերատեսչությունների դռների տակ, որևէ Չակերտավո օլիգարխի կամ բարեգործի դռների տակ Ինչեմ մենք կանենք իշխանապողություն Հայաստանում կհաստատեն օրինականություն ինչպես անում ենք արդեն 20 տարի ամեն գարուն աշուն ձմեռ եւ այլն Իշխանությունը կոռումպացված է դա չի թեման բայց եկեք կոչանենք իշխանությունը կոռումպացված եկեք կոչանենք համա տարածող մարդիկ չգնան բանակ Boykoten e korumpatsvad iskhanutsyan, korumpatsvad banaka. Ena kakras banum Bakkuv yan azganunov politsayneri arachin jokatna zevavorvum. Egek kochanen k petitsayov bolorin ganan et banin mi anam. Yan azganunov politsayneri jokatun, vorë esor Bakkuv zevavorvuma. Im arzdanagrumë hetëvialnë. Ժողවත් կամ հաշվանཐար դարձած zincarragների ընտանիքը չպետք է լինի բարեգործության ու որևէ մեկի կմահաջույքի հույսին։ એમ որ գնում են սելֆիներ են անում, ռեպորտաժներ են անում, տարան քես արին կենարին, կենարին։ Այդ նվաստացուցի չէ այդ բարդ կանց համար։ Մենք այս 1000 դրամները իշխանությունը չենք տալիս, մենք տալիս ենք zincarragների ընտանիքներին։ Մենք տալիս ենք։ Հիմա, հիմա։ Զարադյան Հիգանդար է դիգիրձո Հանգիս Հանգեմ իմա Հիմա խնդրում եմ րոպեն ողեք Ինչեմ այդպես ասում Ինչտո տույտո Է տույտո կարիլա րոպեն բանասիր Հիմա ես կոնդրադյան րոպեն բայց իվարքա Պարոն Փաշյան ներողություն եմ խնդրում Խնդրում եմ Փա՜ծա, փա՜ծա։ Բայց ես կպատասխանեմ։ Չէ, ես, չէ, ուրիշի չամտեմ։ Ես որպես նիստարող դուղելիկ պատասխան եք։ Վեց րոպեն, պարոն Փաշինյանի ողակ, հարգելի գործընկեր, ես խնդրում եմ, եթե ուզում եք ելույթ ունենալ, հերթագրվեք, ելույթ ունեցեք։ Բերեք էլեմենտար՝ իհար հարգենք։ Պարոն Փաշինյան ջան, համեցեք վեց րոպե։ Վեց րոպես պայիս։ Հարգելի Զարուի, ինչու եմ այդպես ասում։ Որովհետեւ այդ իվերջո կոպիտ կոպիտ նախադասություններ եմ ասելու, բայց փաստն է Մարթը զոհվելա թե չի զոհվել։ Ներողություն։ Մարթը առաջին կարգի հաշմանդամ դարձելա թե չի դարձել։ Հիմա երբ որ մարթը զոհվելա Այդ Մարտու ընտանիքը 10 միլիոն միանվակ է ստացել է, թե չի ստացել։ Իսկ այսինքն այդ Մարտուն փողը չեն տալու, այդ Մարտը սուսա մնալու, ասելու է՝ ես գործ տվող տղա չեմ, որ մեր ախպերների, ախպերների ինձնից գողանան, օրենքով ժողովրդի իմ իմ հասանելի գումարը ես իրան չեմ ասում։ Ի՞նչ ասելու է այդ Մարտը։ Եթե այդ Մարտը ասելու է՝ մենք գործ տվող ազգ չենք։ Գերմանիայում մեկը ծիգարետը գցում է պատուհանից դուրս, 25 հոկի զանգում է վեսոստիկանություն։ Իսկ որ մենք ասում ենք գործ տվողած չենք, այդ որ ասում ենք բանակում թալանել են։ Այդ ո՞նց են թալանել։ Այդ որ բանակում եղել են ճաստնայողներ, որոնք բարձր գաղափարներն են բանարել, ուսուցանել, գործ տալու, որ զինվորների ազկի առաջ թալանը տեղի ունենա, բենզինը տանեն, ութելիքը տանեն, սնունդը տանեն, եւ ոչ մեկ ձեն չի ասի, որ այդտեղ գործ տվող տղեկ չեն։ Այդտենց են թալանել։ Ո՞նց է բա ուրիշտեղ։ Հիմա ես ընդհանրապես կարծում եմ, որ այս օրենքը, բանակի մարտունակությունը, այո, բարձացնում է։ Եվ ես ասում եմ, ճնացելի, լավ չի տենց բան ասելը, բայց ես ինքս իմ օրինակի վրա եմ վերցում։ Այս օրենքը ինքս ինքս, երբ որ այդ քարտ մի քանի օրը, մի քանի շաբաթը առաջնակ գծում էինք, կուզեի ոս այդ օրենք գույցուն ունենալ։ Այո, ես կուզեի, երես կողմեմ քبيարկելու, չկա տենց ուզ որ ինձ ստիպի հակառակ նանել։ Հաջորդը, բայց ավելին ասեք։ Ընթերապես մեր բանակը բոլոր առումներով կներեք պետքա դուրս դնել բਾਰੇ մեր բանակը բարեգործության օբյեկտ չի մեր բանակը կարեկցանքի օբյեկտ չի Այո, բայց այսօր կան մարդիկ ակտիվիստներ տարբեր տեղեր որ բանակի համար հանգանակություններ են անում, իրեն են տանում, էս են տանում, են տանում, են տանում Այո, բայց դա կներեք, ոնց որ մենք վերցնենք մի հատ կարկատանի կտոր, ասենք, տեսեք մեր շարվալի համար ինչ կարկատանենք ճարել Այդ պետքա ի՞նչ պետքա պատեգի ունենա։ Այդ բոլոր հանրային ակտիվիստները, որոնք զբաղվում են այդ գործով, մի հատ ուրիշ իրանք թող, իրանք առած պետական միջամտության։ Թող հավաքվեն միտեղ հիմնադրամ ստեղծեն նենիույն ձևի, լինեն իրանք հոկապարծունների խորհուրդը, թող պաշտպանության նախարարության ներկայացուցիչն էլ գա, այդ մարտկոց ներկայացնի ծախսերի առաջնահերթությունը, որ ում մտկով էս 4 օրյա պատերազմի այո շատ մարտիկ, շատ մեծ միջոցներ տվին։ Բայց ում մտկով ի՞նչ ասես առնում է ներկայ իր։ Ես Ղարաբաղում Ղարաբաղի իշխանության ներկայացուցիչները ցույց են տվել, որ մարդիկ հերադիտակներ են գնել, ուղարկեն բանակ։ Եվ հետո էլ իմանալու որ այդ հերադիտակները չի օգտագործվում։ Արցել են, բա ինչի չի օգտագործվում։ Հետո ճարժվել է, որ այդ հեր, հերադիտակները ինֆրակարմիր ճառագայթ ունեն, որ հակառակորդի դիպուկահարի համար տեսանելի են դառնում թիրախը։ Գներեք, ես շատ մեծ հարգանք ունեմ բոլոր այս մարդկանց նկատմամբ։ Ովքեր բանակի կարիքների համար սնունդ, բան, քնապարք, կոշիկ եւ այլն եւ այլն։ Դրա համար մատակարարումներ են ապահովում։ Բայց ես կարծում եմ, որ այ այ դա բանակը չպետք է դառնաoverlineգորցության օբյեկտ։ Ընդհանրապես զոհված ազատամարտիկի ընտանիքը չի կարող լինի բարեգործակար բարեգործական սուբյեկտ։ կարեկ Նա կարեկցանքի, նա կարեկցանքի օբյեկտ չպետք է լինի։ Մենք իրանք կարեկցելու բան չունենք, իրանք մեզ կարեկցելու բան ունեն, իրանք են մեզ կարեկցել։ Եվ էս է ամբողջ խնդիրը։ Իսկ ընդհանրապես, ելի ես ուզում եմ շեշտել նախորդ ելույթում ասվածը, որ այո, պետք է մի հատ ուրիշ հարային վերած կողություն, շատ կարևոր թեմա է։ Ell-e masun inch peti banakim banakum tsarraogh zinvorin tsnoghə gna vernisazich sapogarni chgindem inch arni ugharki. Hima menk menk et har lavaz zintsarraoghneri entaniknerin es 1000 dramnerits azatumek. Bats et 1000 dramnerits azatelə yes yes komem menk irans 1000 dramit chazateng menk iran 100000 dramnerits azateng vor inka usanoghi nman banakum pahuma iraz zinvorin. Yev verchun bats amenak qaravor esteg amenak qaravor khagakakan hartsak. Երբեմն, երբեմն ցavոք սրտի տպավորություն աստացվում, որ Հայաստանում կան շրջանակներ, կան անհատներ, որոնք կամ թերակամա, մտավարապես հետևալ դիրքորոշումն են արտահայտում։ Ինչ են ասում, ասում են, դե գիտեք Սերգ Սարկիսյանը թող եւս 800, եւս 8000, եւս 40000 կիլոմետր տարած գзвиչի որ մենք վերջում գնանք Լոս Անջելեսում նստած ասուլիսան են, ասենք տեսակ որ մենք ճիշտ ենք ասում։ Ես ինձ երբեք էս կատեգորիայի մարդկանցի չեմ համարել ու չեմ համարել, ասել եմ իմ անունից եմ ասում եւ այն մարդիկ, ովքեր ում համախոհ եմ համարում, նրանց անունից եմ ասում։ Մենք այս հայրենիքը որևէ մեկին չենք զիջի, մենք ոչինչ չենք խնայի հանուն հայրենիքի, նույնիսկ ինքներս մեզ։ Շնորհակալություն։ Օբրես Պարոն Փաշինյան, այստեղ հիշեցի ماشինը Եմենի երկնի, իստոյթ Պրագի բացը բադիզմենչվի միրքը սլուչում պրագնյոսը բադնյասկանել գրոռուսային ասեցի, բացավը լավ չի կարա ասեմ։ Պարոն Վայ Հովանիսյան, համեցեք։